հետազոտությունների արդյունքները ցույց են տվել, որ այն երիտասարդները պատանները, ովքեր ինքնասպանության են դիմում, պատանեկության հասակում, նրանց 40%-ը դիմում է այդ քայլին նաև այն պատճառով, որ ենթարկվում է բուլինգի կամ, այսպես ասած, նվաստացումների դպրոցներում կամ համալսարաններում, այսինքն ուսումնական հաստատություններում. Բայց ինչ ենք մենք հասկանում, երբ ասում ենք նվաստացումներ կամ բուլինգ բառը, դա շատ տարածված երևույթ է, և վատն այն է, որ դիտարկվում է որպես նորմալ երևույթ, սակայն չպետք է այդպես դիտարկվի. Բուլինգը դա ագրեսիվ վարքագիծն է երիտասարդների, պատանների, ովքեր փորձում են նսեմացնել նրանց, ովքեր այս կամ այն չափանիշներով չեն համապատասխանում իրենց պատկերացրած իդեալներին կամ իրենց իդեալներին. Նվաստացումներ լինում են մի քանի տեսակների, ըստ հետազոտությունների, դրանք 5 են. Առաջին դա ֆիզիկական նվաստացումն է, բոլորս հայտնի են, թե դպրոցներում ինչեր են կատարվում և երիտասարդները ինչպիսի ֆիզիկական բռնությունների կարող են ենթարկել իրենցից ավելի թույլերին կամ իրենց ոչ նմաններին, այսպես ասած. Երկրորդը դա բանավոր նվաստացումներն են, երբ ինչ-որ բառեր, վատ բառեր կարող են շպրտել դիմացինի նկատմամբ, վատ խոսքեր կարող են ասել, երբեմն այդ վատ խոսքերը կարող են լինել նաև քֆուրների, այսպես ասած, տեսքով։ Երրորդը դա հոգեբանական կամ սոցիալականն է, որի մեջ մտնում են այնպիսի դրվագներ, երբ երեխան արհեստականորեն մեկուսացվում է իր շրջապատից, միայն նրա պատճառով, որ ինքը այնպես չի հագնվում կամ ավելի աղքատ ընտանիքից է, կամ գուցե ինչ-որ կարմիր մազերի գույնով է կել դպրոց ու ոչ մեկին դա դուր չի գալիս, բացի այն, որ ուսուցիչներից, նաև երեխաների կողմից։ Հայտնի է նաև կիբերբուլինգը, դա մեր դարերում ավելի հաճախ հանդիպող է, քանի որ նորագույն տեխնոլոգիաներն այնքան են զարգացել, որ ինտերնետի միջոցով կամ ուղղակի SMS հաղորդագրության միջոցով մեկը մյուսին կարող է այնպես վիրավորել, նույնիսկ չմտածելով, որ այդ երեխան այդ վիրավորենքի պատճառով կարող է դիմել ինքնասպանության։ Նաև գոյություն ունի սեռական բուլինգի տեսակը, որը կարող է ենթադրել իրենից հրմշտումներ կամ ոչ, այսպես ասած, ճիշտ տեղերում հպումներ կամ երեխային անդադ ձեռքցել, ավելի լավ հասկանալի լեզվով ասելով ձեռքցել, այսպես ասած, որ երեխաները կարող են ենթարկվել նվաստացումների, եթե մեզ հարց ենք տալիս ու փորձենք այդ հարցին պատասխանել, կարող ենք ինքներս էլ գտնել պատասխանը, այն երեխաները, ովքեր ավելի թույլ են կամ չեն կարող իրենք իրենց պաշտպանել, ինքնապաշտպանության ոճունակ երեխաները, այն երեխաները, ովքեր ինչ-ինչ ձևերով տարբերվում են մնացածներից, այն պատանները, այն երիտասարդները, ովքեր ինչ-որ սուբկուլտուրայի, այսպես ասած, ներկայացուցիչներ են, ասենք էմոներն են, գոթերն են և այլն, ինչպես նաև ԼԳԲՏ երիտասարդները, հաշմանդամություն ունեցող երեխաները և մնացածները, ովքեր չեն համապատասխանում, այսպես ասած, իդեալներին դպրոցական շրջանում։ Ինչպես արդեն նշեցի, դա դիտարկվում է որպես նորմալ երևույթ, բայց դա նորմալ երևույթ չէ։ Շատ երկրներ ունեն տարբեր հետազոտություններ, բայց Հայաստանում գրեթե ոչ մի հետազոտություն չկա և մենք կարող ենք ընդամենը ինչ-որ պատմություններ լսելով կամ խոսելով մեր ընկերների հետ, ովքեր դպրոցում են սովորում, կամ մեր բարեկամների հետ, կամ նույնիսկ հիշելով մենք ինքներս մեզ, երբ դպրոցում էինք սովորում և բուլինգի էինք ենթարկվում կամ նսեմացման էինք ենթարկվում, սակայն Հայաստանում ոչ մի իրավական օրենք կամ իրավական դաշտ չկա, որը կարգավորում է բուլինգը, և իրավիճակը շատ ավելի սրվում է միայն նրա պատճառով, որ մենք ունենք կոնկրետ ստերեոտիպեր, կոնկրետ ոչ տոլերանտ մոտեցում այն մարդկանց նկատմամբ, ովքեր մի փոքր ուրիշ են, բայց եթե ուրիշ են, դա դեռ չի նշանակում, որ վատն են, և դա դեռ չի նշանակում, որ պետք է այնքան նսեմացնել երեխային, որպեսզի նա ինքնասպանության դիմի վերջի վերջո։ Ծնողներն էլ կարելի է ասել, որ ինչ-որ չափով ունեն իրենց մեղքի բաժինը այս իրավիճակում, քանի որ ծնողը, կարելի ասել, պարտավորված է երեխայի առօրյա կյանքով հետաքրքրվելը, և նա կարող է կանխարգելել որոշ տեղերում երեխայի ինքնասպանությունը կամ կարող է կանխարգելել բուլինգը հետագա, այնակ
15 ամենօրյա 15 րոպեանոց խոսակցությունը երեխայի հետ, եթե երեխան տուն է վերադառնում եւ ինչ որ բան այնպես չէ, եթե դուք զգում եք, որ երեխան տրամադրությունը ընկած է, կարելի է ուղղակի նրան հարցնել, ինչպես անցան դասերը, կամ ինչ արեցիր դպրոցում, ինչով է զբաղվում դասամիջոցների ընթացքում։ Քանի որ նսեմացման ենթարկված երեխաները արդեն կոնկրետ նշաններ կան, որոնցով կարելի է հասկանալ, որ երեխան դպրոցում ենթարկվում է նսեմացման։ Օրինակ քերծվածքներն են երեխայի վրա, տարօրինակ շրամները, քերծվածքները։ Ինչու երեխայի վրա պետք է տարօրինակ շրամներ կամ քերծվածքներ լինեն, կամ իրերի կորուստներն են։ Օրինակ դուք ձեր երեխային նվիրել եք ինչ-որ հետաքրքիր վզնոց, մի քանի օր անց դա չկա։ Գուցե այդ երեխան չի կորցրել այդ վզնոցը, այլ նրա ձեռքից գողացել են կամ վերցրել են այդ վզնոցը։ Ինչպես նաև կարող է լինել պսևդո հիվանդությունները, այսպես ասած, երբ երեխան անդադ չի ցանկանում դպրոց գնալ, եւ դա մեկնաբանում է նրանը, որ գլխացավեր ունի կամ փորի ցավ, ստամոքսի ցավ, ատամի ցավ ու չի ցանկանում դպրոց գնալ։ Հա, կարող ենք ասել, որ դա նորմալ երևույթ է, եւ դեռահասության շրջանում երեխաները շատ հաճախ ունենում են նմանատիպ խնդիրներ, գլխացավեր, փորի ցավեր, բայց երբ դա հաճախանում է, կարելի արդեն հետաքրքրվել, ինչու։ Ինչպես նաև երեխայի մեկուսացումն է, եթե երեխան ուներ ինչ-որ հետաքրքրություններ, զբաղվում էր սպորտով կամ շատ ակտիվ էր ժամանակին եւ մասնակցում էր դպրոցական բոլոր միջոցառումներին, հիմա ցանկություն չունի նույնիսկ դպրոց գնալ, այլ չենք ասում միջոցառումների մասնակցելուն, հետեւաբար այստեղ էլ կարող ենք ինքնես մեզ հարց տանք, թե ինչու, եւ խոսենք երեխայի հետ։ Լավ կլինի, եթե ծնողը հաճախակի գնա դպրոց, ծանոթանա ուսուցչական կազմի հետ, ինչպես նաև կապեր հաստատի այլ ծնողների հետ։ Անցնեմ այն սխալներին, երևի որոնք որ թույլ են տալիս կրկին ծնողները կամ դպրոցական ուսուցչականը։ Երեխաները մեծամասամբ այն երեխաները, ովքեր ագրեսորներն են, այսպես ասած, ովքեր նվաստացման են ենթարկում, այդ երեխաներին պետք չէ երբևիցե մեկուսացնել, քանի որ նրանց ագրեսիան կարող է ավելի շատ մեծանալ։ Ինչպես նաև պետք չէ ընտանեկան կոնֆլիկտներ ստեղծել, այսինքն փորձել կապ հաստատել այն ընտանիքի հետ, ում երեխան ագրեսորն է եւ նվաստացրել է ձեր երեխային։ Այստեղ շատ կարեւոր է դպրոցը որպես միջնորդ ընկալելը եւ դպրոցին նույնպես ներգրավել այդ կոնֆլիկտի, այդ իրադրության մեջ։ Դպրոցը շատ մեծ կարևորություն ունի, ինչպես նաև ուսուցիչները, ուսուցչական անձնակազմը, շատ հաճախ ուսուցիչները անտեսում են այն եւ դիտարկում են որպես նորմալ երևույթ, ինչպես արդեն մի քանի անգամ նշեցի, դա նորմալ երևույթ չէ։ Ծնողները կարող են նաև երեխաներին խորհուրդներ տալ, ինչպես ճիշտ պաշտպանվել նսեմացումներից կամ ինչպես լուծել կոնֆլիկտները։ Առաջին հերթին, եթե երեխան ձեր կատակասեր է կամ շատ լավ է ստացվում նրա մոտ կատակելը, կարելի է խորհուրդ տալ, որպեսզի նսեմացումներին կատակով արձագանքի եւ պատասխանի։ Եթե ոչ, ապա տարբերակը այդքան էլ լավը չէ։ Երկրորդ եւ ամենակարևոր խորհուրդը կլինի այն, որպեսզի երեխան արհամարի, արհամարանքը միշտ եղել է լավագույն միջոցը կոնֆլիկտներից խուսափելու համար։ Երրորդ պայմանը կամ զգուշացումը խորհուրդը երեխային կարող է լինել այն, որպեսզի նա երբեք կոնֆլիկտի մեջ չմտնի, քանի որ ուժերը անհավասար են։ Կոնֆլիկտներից նման դեպքերում պետք է խուսափել։ Ինչպես նաև կարելի է երեխաներին խորհուրդ տալ, որպեսզի նրանք կիսվեն, գան եւ ուղղակի պատմեն կամ գտնեն ինչ-որ մեծահասակը, ում հետ նրանք կարող են խոսել եւ կիսել իրենց պատմությունը, կիսել իրենց հույզերը, խոսել դրա մասին։ Սակայն պետք է աշխատել միայն այն երեխաների հետ, ովքեր որ նսեմացման են ենթարկվում, պետք է նաև այն երեխաների հետ աշխատել, ովքեր նսեմացնում են կամ ովքեր բուլինգի են ենթարկվում։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ պատճառը։ Պատճառները կարող են տարբեր լինել եւ պարտադիր չէ, որպեսզի այդ երեխան չարագործ լինի կամ ուղղակի շատ ագրեսիվ լինի ու ուզենա այդ ագրեսիան թափի այլ երեխաների վրա։ Գուցե նա շատ ճարպիկ է կամ ունի ինչ-որ ունակություններ, որոնք ուրիշտեղ չի կարող ուղղակի ցուցադրել։ Այդ դեպքում սպորտը կամ նկարչությունը, որևիցե մի արտա դպրոցյան զբաղմունքը, կարող է նրա համար շատ լավ միջոց լինի, որպեսզի այդ ագրեսորի դերից վերջիվերջո դուրս գա։ Ինչպես նաև պետք է խոսել ագրեսոր երեխաների հետ, նրանց ցույց տալով բուլինգի իրական վնասները, ասենք, ցույց տալ, որ երեխան, ում դու բուլինգի ես ենթարկում, շատ հնարավոր է, որ ինքնասպանություն գործի հենց քո պատճառով, ու այդ դեպքում դու կլինես մեղավորը։
Այս դեպքում հետաքրքիր մեթոդներ կան, երեխան կարող է ինքը ռեֆերատ գրել կամ ինչ-որ պրեզենտացիա սարքել, այսպես ասած, կամ ուսուցչական անձնակազմին նույնիսկ առաջարկի, որ ես ինչ-որ բան ունեմ խոսալու, թույլ տվեք ինձ 15-20 րոպե ինչ-որ նյութ ներկայացնել։ Այս դեպքում երեխան ինքը հենց կլինի նվաստացման ենթարկող երեխան, հենց ինքը կլինի այն մարդը, որ կսովորացնի մյուսներին, որ պետք չէ այդպես վարվել։ Ինչպես սկզբում ասացի, շատ-շատ երեխաներ ինքնասպանության են դիմում ու դրանցից 40%-ը հենց այն պատճառով, որ իրենց ենթարկել են նվաստացման։ Դա նաև կարող է մեծ տարիքում, արդեն պատանեկությունից և դեռահասությունից հետո երիտասարդ տարիքում և նույնիսկ երբ դուք արդեն շատ մեծ եք, այդ տարիքում նույնիսկ կարող է ցույց տալ իր պտուղները, շատ հաճախ մեր մանկությունից եկած տրավմաները մեզ թույլ չեն տալիս կյանքում առաջ գնալ, և նվաստացման ենթարկված երեխաները շատ հաճախ օգտագործում են կամ չարաշահում են ալկոհոլ, թմրամիջոցների են դիմում, ինչպես նաև կյանքում չեն կարողանում հասնել այն նպատակների, որոնք իրենց առջև դնում էին գուցե երիտասարդ շրջանում։ Դպրոցներում կարելի են նաև օգտագործել այլ մեխանիզմներ, գուցե դա ժամանակի հարց է, բայց հուսանք, որ կարելի է այն կարգավորել և կարելի է հասնել նրան, որպեսզի դպրոցական դասագրքերում կամ ընդհանուր մեթոդաբանության մեջ ավելացվեն այն առարկաներ կամ ավելացվեն դասաժամեր, որտեղ ուսուցիչը կարող է խոսալ երեխաների հետ կամ նույնիսկ դասախեկական ժամերի ընթացքում, ու հատուկ նյութեր պատրաստվեն, հատուկ երեխաների հետ աշխատելու մեթոդներ պատրաստվեն։ Չնայած գիտենք, որ Հայաստանում դպրոցներ մուտ գործել է և նման թեմաներով խոսելը շատ դժվար է, փորձեր կատարվել են, բայց հաջողության չեն հասել, բայց ամեն դեպքում կարելի է կրկին փորձել։ Ես նաև կուզեի ավելացնել, որ աշխարհի տարբեր երկրներում հիմա նշվում է լրության օրը։ 1996 թվականին առաջին անգամ Վիրջինիա նահանգում ԱՄՆ-ում նշվեց լրության օրը, որին մասնակցեցին մոտ 150 աշակերտներ։ Ինչ ենք ասում լրության օր հասկանալով, ամեն տարի ապրիլի 3-րդ ուրբաթ օրը մենք նշում ենք, արդեն նույնիսկ Հայաստանում ենք նշում այդ օրը, դա բուլինգի կամ նվաստացումների պատճառով ինքնասպանության դիմաց երեխաների հիշատակի օր է, թե կարող ենք այսպես ասել։ Մենք լրում ենք այն երեխաների համար, ովքեր չեն խոսում, ովքեր վախենում են խոսալ և ովքեր չխոսալու պատճառով դիմել են ինքնասպանության։ 2006 թվականին եղել է լրության օրվա ամենամեծ ցույցը, դա 450,000 հոգի են մասնակցել այդ ցույցին, և դա նրա պատճառով էր, որ դպրոցում երկարատև բուլինգի ենթարկելուց հետո համադասարանցին սպանել է իր համադասարանցուն։ Սպանված երեխայի համար է եղել այդ ցույցը։ Մի լրեք, եթե դուք ունեք որևիցե խնդիր, եթե դուք ենթարկվում եք նվաստացման, եթե դուք ինքներդ նվաստացնողն եք, մի լրեք դրա մասին, խոսեք դրա մասին, քանի որ դուք կարող եք փրկել ինչ-որ մեկի կյանքը կամ փրկել ձեր կյանքը, որը անգին է։